Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր իմ թեմատիկ զրույցը կոչվում է «Մեզնից գողացված 2022 թվականը»։ Սա վերաբերվում է հիմնական առիթը այսօրվա թեմատիկ զրույցի, այնը, որ 2023 թվականի ապրիլի 18-ից 21-ը ազգային ժողովում տեղի են ունեցել քննարկումներ նվիրված կառավարության 2022 թվականի ծրագրի կատարման ընթացքին։ Եվ այդ քննարկումներին մասնակցել է և հիմնականում ելույթով, այնուհետև ամփոփիչ ելույթով հանդես է եկել հայրենիքի գողը Նիկոլ Փաշինյանը, ով մեզնից գողացել է մեր հայրենիքը, նրա թանկ զավակների կյանքը, մեր երազանքները, մեր ապրելու, մեր երկրում ապրելու իրավունքը։ Եվ ազգային ժողովում տեղի ունեցած քննարկումները ինձ բոլորից ուշադրության կենտրոնում են եղել, և ինձ հետաքրքիր էր հասկանալ, թե ինչպես են դրանք ծավալվում։ Ինձ զարմացրեց իհարկե, որ մեր ընդդիմադիր խմբակցությունները ոչ բավարար ակտիվություն ցուցաբերեցին այդ քննարկումների ժամանակ, այսինքն ոչ բոլոր պատգամավորները ստեղության ելույթներ ունեցան կամ փորձեցին հարցերով անհանգստացնել հայրենիքի գողին և նրա ճշտամախմբի անդամներին։ Եվ թերևս մի արժեքավոր նախաձեռնություն ցուցաբերեց ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր, մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանրաժողովի նախագահ Տիկին Թաքուի Թովմասյանը, ով փորձեց ակցիա իրականացնել ազգային ժողովի ամբիոնի մոտ, և դրան մենք ականատես եղանք մի հերթական խայտառակ իրողության։ Հազը Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ազգային ժողովի պատգամավորներն ունեն անձեռմխելիության իրավունք։ Այդ անձեռմխելիության ինստիտուտի իմաստը կայանում է դրանում, որ պատգամավորները կաշկանդված չլինեն որևէ իրավապահ մարմինների գործողություններից, ներգործությունից, որպիսի իրենց քաղաքական հայացքները, իրենց քաղաքական գործունեությունը ազատ և անկաշկանդ, անխոչընդոտ կերպով կարողանան իրականացնել։ Իսկ պատգամավորի գործունեությունը ոչ միայն հարցեր տալն կամ ելույթ ունենալը, այլ նաև քաղաքական բնույթի միջոցառումներ իրականացնելն է, այդ թվում այն, ինչ որ նախաձեռնել էր Տիկին Թաքուի Թովմասյանը։ Բայց պարզվում է, որ ազգային ժողովի պատգամավորները զրկվում են իրենց անձեռնմխելիության իրավունքից ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Եվ ինչ որ անհասկանալի համազգեստով մարդիկ, որոնք փաստացի պետական պահպանության ծառայության աշխատակիցներ են, ներխուժում են ազգային ժողովի նիստերի դահլիճ և ելույթ ունեցող պատգամավորներին բռնի ուժով դուրս բերում նիստերի դահլիճից։ Այդպես եղել է պատգամավոր Գեղան Մանուկյանի պարագայում, հիմա եղել է Թաքուի Թովմասյանի պարագայում, այդպես եղել է Աննա Մկրտչյանի պարագայում, այսինքն բազմաթիվ դեպքեր, երբ որ խուլիգանախումբը զինվորական համազգեստով ներխուժում ազգային ժողովի դահլիճ, պատգամավորները ամբիոնի մոտ կուզեն ելույթ կունենան, կուզեն կերքեն, կուզեն կկանգնեն, ոչ մի բան չեն անի, ինչ ուզեն կանեն, հետ իրանց աշխատավայրն է, հետ իրանց գտնվելու վայրն է, որտեղ իրենք են իրենց որոշումների կայացման տերը։ Եվ եթե խափանվում է նիստի բնականոն գործունեությունը, նախագահը իրավունք ունի հայտարարի ընդմիջում, այդ ընդմիջումը կարա տևի օրեր։ Ես հիշում եմ օրինակ, որ Լեհաստանի խորհրդանու ընդդիմադիր պատգամավորները օրերով դուրս չէին գալի նիստերի դահլիճից, և ոչ մեկի մտքով չէր անցնում, որ պետք է զինվորականներ հրավիրեն, որպեսզի այդ մարդկանց դահլիճից դուրս հրավիրեն։ Իսկ սա մի խայտառակություն է, որը որևէ տեսակի բացատրություն չունի, և կարծում եմ, որ պետք է սրան տվի իրավական գնահատական։ Բայց ես հիմա հիմնականում չեմ ուզում այս կողմին անդրադառնալ, այլ ավելի շուտ ուզում եմ անդրադառնալ կառավարության գործունեության բովանդակային կողմի 2022 թվականին։ Նախ ընդհանրապես այդ ինստիտուտի հաշվետվողականության իմաստը կառավարության ազգային ժողովին կայանում է դրանում, որպեսզի ազգային ժողովը հսկի կառավարությանը և պարզի,
Թե այն ծրագիրը, որ կառավարությունը ձևավորելուց ազգային ժողովը հաստատել է, կատարվում է, թե չի կատարվում։ Եթե կան շեղումներ, ապա այս շեղումների պատճառները որոնք են։ Դրանք խելամիտ են, թե անմիտ։ Եվ կառավարությունը պարտավոր է բացատրություն տա իր ծրագրի գործունեության ընթացքի մասին։ Այսինքն, եթե կան հաջողություններ, պետք է հպարտան այդ հաջողություններով, եթե կան ձախողումներ, ապա պետք է կրի քաղաքական պատասխանատվություն։ Իսկ ձախողումների համար պատասխանատվության, քաղաքական պատասխանատվության մի ձև գոյություն ունի, դա կառավարության հրաժարականն է։ Եվ եթե կառավարությունը չի դիտակցում, որ հրաժարական չի տալիս, ապա ազգային ժողովը ունի կառավարությանը անվստահություն հայտնելու սահմանադրական հնարավորություն։ Հիմա մենք ինչ ունենք իրականում։ Կառավարությունը ներկայացնում է 2022 թվականի գործունեությունը, ինքը իրեն խոստովանում է, որ տապալել է նույնիսկ այն նպատակները, որ իրենք են դրել իրենց առջև, որ պիտի իրագործե, բայց վերջում ոչ իրենք են հրաժարական տալի, ոչ էլ ազգային ժողովը որևէ պատգամավոր նախաձեռնում է այդ կառավարությանը անվստահություն հայտնելու գործընթաց։ Այսինքն մի շատ տարօրինակ իրավիճակ է փաստացի ստացվում։ Ինչ է ստացվում։ Մարդիկ անկախ դրանից ինչ են խոստացել իրենց նախընտրական ծրագրերում ժողովրդին, ինչ գործունեության ծրագրով են ներկայացել ազգային ժողովին, անում են այն, ինչ ուզում են, եւ մնում են անպատասխանատու անպատիժ, այսինքն քաղաքական պատասխանատվություն չեն կրում, իրավական պատասխանատվություն չեն ենթարկում։ Նման աննորմալ իրավիճակ երևի թե բնության մեջ, մարդկության պատմության մեջ դեռևս գոյություն չի ունեցել։ Ես դեռ չեմ ասում, թե սրանք 2018 թվին ինչեր են խոստացել ժողովրդին եւ ինչեր են խափել։ Խոսում ենք 2021 թվի իրենց նախանշած ծրագրի ընթացքից։ Իսկ հիմա 2022 թվի իրական իրադարձուններ, այսինքն կոնկրետ 2022 թվին ինչ են գողացել մեզնից այս իշխանությունները հայրենիքի գողի, հայ ժողովրդի պատմության ամենամեծ ճշնամու ադրբեջանա-թուրքական հեղափոխության առաջնորդ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Պաշտպանության եւ անվտանգության բնագավառ։ Ես փորձել եմ որոշակի խմբավորված կերպով ներկայացնել, որ մտքերս ցակուցրիվ չլինեն եւ ձեզ համար էլ հասկանալի լինի, խմբավորված լինի։ Ուրեմն տապալվելա անգամ մեզ համար կապիտուլյացիոն համարվող նոյեմբերի 9-ի հայտարարության կետերի կատարումը։ Այսինքն կառավարությունը ոչ մի ջանք չի գործադրել, որ նույնիսկ այն հայտարարությունը, որը ստորագրվել է նոյեմբերի 9-ին, գոնե դրա դրույթները պահպանվեն։ Եվ սա գիտեք որ դեպքում։ Երբ որ Վլադիմիր Պուտինի հետ իր բոլոր հանդիպումների, հեռախոսազրույցների, Շառլ Միշելի հետ հանդիպումների, հեռախոսազրույցների, ԱՄՆ պետքարտուղարի հետ հեռախոսազրույցների հանդիպումների, Ալիևի հետ հանդիպումների ժամանակ պաշտոնապես գրել են հետևյալ հաղորդագրությունը։ Կողմերը կարևորել են նոյեմբերի 9-ի հայտարարության կետերի կատարումը, պայմանավորվածությունների կատարումը։ Հիմա հարց. Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գրված է, որ պետք է լինի Հայաստանը Արցախին կապող հուսալի անվտանգ ճանապարհ, որը կոչվում է Լաչինի միջանցք։ Հիմա դա գոյություն ունի թե ոչ։ Գրած է, որ բռնի տեղահանվածները եւ փախստականները պետք է վերադառնան իրենց բնակության վայրեր։ Եղելա դա ոչ։ Գրած է, որ պետք է բոլոր գերիները եւ այլ պահվող անձին, ինչպես նաեւ մահացածների մարմինները փոխանակվեն։ Կատարվելա դա հայկական կողմից, այո, ադրբեջանական կողմից ոչ։ Այսինքն Հայաստանի կառավարությունը եւ դրա ղեկավարը ի վիճակի չեն իրենց կողմից ստորագրված որևէ փաստաթղթի, անգամ կապիտուլյացիոն փաստաթղթի դրույթները պահպանեն։ Այսինքն նրանք պատրաստ են մեզ տանել լրացուցիչ կապիտուլյացիաների, անգամ չպահպանելով իրենցի ստորագրած փաստաթղթերի նշանակությունը։ Թերևս սա է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ եթե մենք Ադրբեջանի հետ կնքենք խաղաղության պայմանագիր, դա կոչվի խաղաղության պայմանագիր,
Բայց դա երաշխիք չի, որ դրանից հետո խաղաղություն կլինի, կարա դրանից 12 ժամ հետո լինի պատերազմ։ Սա դրանից է, որովհետև ինքը գիտի, թե ինքը իրանից ինչա ներկայացնում։ Թյուրի մածություն, կարա ստորագրի մի բան, բայց իրականությունը լինի մեկ այլ բան։ Ինչ ա եղել 2022 թվականին, որը դժվար թե իրենք ներկայացնեին ազգային ժողովում որպես իրենց գործունեության ձեռքբերում, բայց դա փաստացի իրենց գործունեության կամ անգործության հետևանքն է։ Լայնամասշտաբ ռազմական գործողություններ են տեղի ունեցել սեպտեմբերի 13-ին և 14-ին Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Վայոց Զորի և Սյունիքի մարզերի գրեթե ողջ սահմանագծում։ Ընդ որում այս սահմանագծում, որը թշնամիների տիրապետության տակ հայտնվել է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով, Քյալբաջարի, Լաչինի, Կոբատլուի շրջանները ադրբեջանցիները չեն կարողացել զավթել 44 օրյա պատերազմի ժամանակ։ Դա Նիկոլ Փաշինյանը նրանց նվիրել է, եւ այդ նվիրաբերած տարածքներից, որից հետո էլ նրանց հանձնել է ականապատ դաշտերի մի քանի միլիարդ դոլար արժեք ունեցող քարտեզները, որպեսզի նրանք կարողանան իմանալ, թե որտեղ տարածքներն են ականապատված, ազատ տեղաշարժվեն, տեղաբաշվեն եւ ընդդեղից հարձակվեն Հայաստանի վրա։ Այդ ռազմական գործողությունների ընթացքում զոհվել է ավելի քան 250 զինծառայող, որոնց զոհերի անունները այս կառավարությունը չի հրապարակել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 44 օրյա պատերազմի պաշտոնապես հրապարակված, իրենց կողմից հրապարակված զոհերի թվի և զոհերի հրապարակված անունների միջև 1000-ից ավել տարբերություն գոյություն ունի։ Այսինքն այս մոտեցումը, այս դավաճան սրիկայությունը ժողովրդի և անպատիվ կեցվածքը հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած մարդկանց հանդեպ շարունակվել է նաև 2022 թվականին, չհրապարակելով զոհերի անունները։ Ի դեպ ասեմ, որ 22 թվի մարտական գործողությունները մի ողբերգական մեզ համար, մի շատ վատ իմաստով առանձնահատկություն ունեին, որ այդ երկօրյա մարտական գործողություններին զոհվել են մեծ թվով կին զինծառայողներ և նրանց նկատմամբ իրականացվել է առանձնակի դաժանությամբ խոշտանգումներ։ Այդ ռազմական գործողությունների ընթացքում 2022 թվականի Նիկոլ Փաշինյանի կառավարության ձեռքբերում հրետակոծվել են մեծ թվով հայկական բնակավայրեր, այդ թվում միջազգային հեղինակություն ունեցող և կառավարության կողմից զբոսաշրջային կենտրոն հրճակված Ջերմուկ քաղաքը։ Ավելի քան 7500 մարդ ամիսներ շարունակ լքել են իրենց հիմնական բնակության վայրերը, գյուղերը, քաղաքները, դադարեցվել են դպրոցների, մանկապարտեզների, արվեստի դպրոցների, սոցիալ մշակութային այլ կազմակերպությունների, առևտրային բանկերի, մասնավոր առևտրային կազմակերպությունների գործունեությունը այդ համայնքներում, խափանվել է մարդկանց բնականոն կյանքը, հետագայում տնտեսվարող սուբյեկտները կրել են միլիոնավոր դրամների նյութական վնասներ, որոնք գրեթե չեն փոխհատուցվել, այսինքն չնչին փոխհատուցումներ են ստացել այդ հսկայական կորուստների դիմաց։ Քաղաքացիներին պատճառվել է միլիոնավոր դրամների, եթե չասենք դոլարների վնասներ։ Այդ ժամանակաշրջանում Հայաստանը պատմության մեջ առաջին անգամ դիմել է ՀԱՊԿ-ին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, սակայն Նիկոլ Փաշինյանը և նրա կառավարությունը, չնայած սահմանադրության իմպերատիվ պահանջին, չեն հայտարարել ռազմական դրություն։ Մեր սահմանադրությամբ ասում է, երկրի վրա ռազմական ներխուժման կամ դրա սպառնալիքի առկայության դեպքում հայտարարվում է ռազմական դրություն, դա իմպերատիվ պահանջ է, բայց իրենք չեն հայտարարել ռազմական դրություն, փոխարենը ռազմական աջակցություն են խնդրել այլ պետություններից և միջազգային կազմակերպություններից, որոնք չեն ստացել, որովհետև իրենք մերժել են ստացելի բոլոր առաջարկները։ Այսինքն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ոչինչ չի առաջարկել, ՀԱՊԿ-ը նախապատրաստել է առաջարկությունների փաթեթ, որից որ նրանք հրաժարվել են։ Այս անվտանգության համակարգի մի կարևոր բաղադրիչը
2022 թվականի իրադարձության, որի մասին նույնպես ազգային ժողովում ոչինչ չի խոսվել, դա վերաբերում էր սահմանազատման և սահմանային անվտանգության խնդիրներին։ Եթե հիշում եք, 2022 թվականի մայիսի 22-ին Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Շարլ Միշելի հրավերով Բրյուսելում ունեցել են հանդիպում Կիրակի օրը։ Այդ հանդիպման հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանի որոշմամբ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ ստեղծվել է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողով։ Նման հանձնաժողով ստեղծվել է նույն օրը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրամանագրով Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի գլխավորությամբ։ Այդ հանձնաժողովների նախագահները Մհեր Գրիգորյանն ու Շահին Մուստաֆայևը անմիջապես հանձնաժողովների ստեղծման հաջորդ օրը աշխատանքային հանդիպում են ունեցել հայ Նախիջևանյան սահմանում Երասքի հատվածում, որից հետո ըստ իրենց պայմանավորվածության ևս մեկ հանդիպում հունիս ամսին ունեցել են Մոսկվայում։ Բայց ինչ դա կարևոր, որ այդ հանձնաժողովը Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ ամբողջ կազմով երբևէ որևէ նիստ չի հրավիրել, որևէ հարց չեն քննարկել, պաշտոնական լրահոսում նման տեղեկություն գոյություն չունի, ավելին տեղի չունեցել Հայաստանի և Ադրբեջանի հանձնաժողովների ողջ կազմերով հանդիպում։ Որն էր այդ հանձնաժողովի ստեղծման իմաստը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, տարբեր ժամանակներում հայ-ադրբեջանական վարչական սահմանը խորհրդային իշխանության տարիներին պարբերաբար փոփոխությունների է ենթարկվել։ Խոթարկներ, արոտներ, բնակավայրեր եւ այլն, այսինչ գյուղսովետի որոշմամբ, այսինչ ռայկոմի որոշմամբ, սովետական կարգերի հաստատման առիթով եւ այլն։ Եվ հանձնաժողովի նպատակն էր ուսումնասիրել տարբեր ժամանակների քարտեզները, դրանում փոփոխությունները, կայացված իրավական ակտերը, դրանց օրինականությունը եւ այլն, որպեսզի ըստ այդ իրականացվեր սահմանազատում եւ սահմանագծում։ Ես դեռ այն ժամանակ մայիսին ասում էի, որ սրան նպատակը տեղ գյուղի շրջանում միայն սահմանի որոշումն է, որպեսզի կտրվի Հայաստանի եւ Արցախի հուսալի կապը, փակվի Լաչինի միջանցքը։ Բայց քանի որ հետո Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը գտան Արցախ-Ադրբեջանին հանձնելու այլ լուծումներ, ինչի մասին խոսենք, այս հանձնաժողովը կորցրեց իր նշանակությունը։ Եվ հիմա արդեն 2023 թվականի ապրիլն, այսինքն անցել այդ հանձնաժողովը ստեղծելուց 1 տարի, այլևս ոչ ոք դրա մասին չի խոսում, սահմանազատման սահմանագծման հարցը օրակարգից դուրս է եկել, եւ այլևս ոչ մի թեմա, այլևս գոյություն այդ առումով չունի։ Ավելին, հիմա սահմանագծում իրականացնում են զինվորականները, մեր հատուկ բանակային կորպուսի հրամանատարը հրազենային վիրավորումը ստացել ադրբեջանցի գնդապետի հետ ձեռնամարտի բռնկվելուց, այնուհետև միմյանց վրա կրակելու հետևանքով, որովհետև դիվանագիտություն գոյություն չունի, սահմանային հանձնաժողովներ չեն աշխատում եւ զինվորականները փորձում են տարածքում այդ տարածքի վրա աշխատելուց իրար հետ փորձեն, իհարկեն ես ձեզ ձայնը պետք է կտրեմ, լավ չնում, իրար հետ պետք է փորձեն սահմանագծում եւ սահմանանշում իրականացնեն, դրա համար էլ առաջաբերում բախումներ։ 2022 թվականին ինչ է տեղի ունեցել, որի մասին Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում չէր խոսում, որ թշնամունը հանձնվել փաստացի Լաչինի միջանցքը, խախտելով նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Այսինքն ադրբեջանցիները կառուցել են մի հատ նոր ճանապարհ Բերձոր քաղաքը շրջանցող, ինչի մասին ոչ մի հիշատակում չկա եւ չպետք է լիներ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, որից հետո Լաչին Բերձոր քաղաքի բնակչությանը կազմակերպված ձևով Հայաստանի եւ Արցախի իշխանությունները տարհանել են իրենց բնակավայրերից, ցարկել են բռնի տեղահանվածներ, այդ թվում Աղավնո գյուղից, Սուս գյուղից, եւ մենք այդ ժամանակվանից կորցել ենք վերահսկողությունը Լաչինի միջանցքի նկատմամբ։ Իսկ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Շուշիի մատույցներից շրջափակվել է Արցախը, այնուհետև նաև մյուս այլընտրանքային ճանապարհը, եւ հիմա փաստացի մենք կորցրել ենք
կապը Արցախի հետ։ Այսօր Հայաստանի ոչ մի քաղաքացի այլևս Արցախ գնալու հնարավորություն չունի։ Տարական նվազագույն սննդամթեր կամ դեղորայ կամ այլ միջոցներ հնարավոր է լինում հասցնել Արցախ միայն ռուս խաղապահների բեռնատարներով, նրանց մեքենաներով։ Մեր քաղաքացիների մուտքը Արցախ այլևս արգելված է, եւ դա տեղի է ունեցել դեկտեմբերի 12-ից Նիկոլ Փաշինյանի կողմից Արցախը Ադրբեջանին հանձնելուց հետո։ Մենք դեռևս շարունակում են որոշ մարդիկ իներցիայով ասել, որ Արցախի շրջափակումը շարունակվում է եւ այլն։ Իսկ ես առաջի օրվանից էի ասում, որ դա ոչ թե Արցախի շրջափակումը, այլ Արցախը Ադրբեջանին հանձնելու դավադիր թշնամական ծրագիր, որն իրականացրել է Նիկոլ Փաշինյանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ից, ինչի մասին որ ինքը չէր խոսում։ 2022 թվականի ընթացքում կառավարությունը որոշում է կայացրել, որ մեր սահմանները այլևս պետք է հսկեն ոչ թե զինված ուժերի ստորաբաժանումները, որոնք բավարար չափով զինված են, մարտունակ, պատրաստ են սահմանախախտման դեպքում շտամուն տալ անհրաժեշտ հակահարված, չեզոք հասնել նրանց ներթափանցում Հայաստանի տարածք, նրանց հետ են քաշում սահմանից եւ դրա փոխարեն այնտեղ են կանգնացնում ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքեր։ Իս սահմանապահ զորքեր ասածը դա ընդամենը մի քանի հոգի զինվորականներ են, զինված միայն կալաշնիկով ավտոմատներով եւ շնով։ Ոչ մի սահմանային ծառայություն սահմանապահ զորք չի կարող տեղաբաշվել սահմանի այն հատվածում, որ ոչ միայն սահմանանշված չի, հստակեցված չի սահմանը, այլև կահավորված չէ, ինքը նրանք կարողանում են սահմանային պահպանություն իրականացնել միայն այն հատվածներում, որտեղ սահմանը խիստ որոշակի է, կահավորված փշալարերով, տեսադիտարկող սարքերով եւ այլն։ Նման բան հայ-ադրբեջանական սահմանի ոչ մի հատվածում գոյություն չունի։ Բայց Նիկոլ Փաշինյանի կարգադրությամբ, այնուհետև կառավարության որոշմամբ, սահմանապահ զորքերը փոխարինում են զինված ուժերի ստորաբաժանումներին, որպեսզի սահմանը լինի առավել անպաշտպան, առավել թույլ եւ ճշտամին ցանկացած պահի կարողանա իրականացնել նախահարցակ գործողություններ եւ գրավել նոր տարածքներ։ Այս գործողությունը իրականացումը այն ֆոնի վրա, երբ որ Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի նախագահը, անվտանգության խորհրդի քարտուղարը իրենք են հայտարարում, որ գոյություն ունի Ադրբեջանի կողմից ռազմական էսկալացիայի, խոշոր ռազմական էսկալացիայի մեծ վտանգներ։ Եվ այդ վտանգները չեզոք հասնելու փոխարեն ռազմական դրույթություն հայտարարելու, երկրի ողջ ներուժը հայրենիքի պաշտպանությանը ուղղելու փոխարեն նրանք թույլատնում են սահմանի խոցելի հատվածների պաշտպանությունը։ Ինչ են իրականացնում դրան զուգահեռ։ Գրեթե չեն ձեր բերուն սպառազինություններ։ 2022 թվականին պաշտպանության նախարարության բյուջեն կատարողականը թեր ֆինանսավորումը ունեցել մոտարապես 1/3 չափով առնվազն։ Այսինքն, առկա ֆինանսական միջոցների պայմաններում բանակին բյուջեով հատկացված միջոցները չեն ծախսվել բյուջեով նախատեսված իրենց նպատակներին։ Բյուջետային օրենսդրության խախտումը դա հանցագործություն է, որովհետև պետական բյուջեն դա օրենք է, իսկ օրենքը խախտելը դա հանցագործությունը։ Ընդ որում, հիմնականում թեր ֆինանսավորումը կազմել է սպառազինությունների ձեռքբերման հարցով, ինչպես նաև զինվորների համար պայմանների ստեղծման, զինվորական կացարանների ստեղծման առումով։ Այսինքն, հիմնական ֆինանսավորումը եղել է աշխատավարձեր, վառելիքի ձեռքբերում, չգիտեմ, մեքենաներ, սարքավորումների ձեռքբերում, տրանսպորտային միջոցներ եւ այլն, բայց ոչ սպառազինություններ։ Ռուսաստանից գրեթե ոչինչ չեն առել, ոչ մի սպառազինություն չեն առել։ Հիշում եք, 100 միլիոն դոլարի կանխավճար էին տվել զենք առնելու համար, այդ զենքը չառան, ասած որ դա մեր ռազմավարական դաշնակիցն է եղել։ Հայկական ժամանակը ըստ իր հավաստի աղբյուրների ասած, որ դա Ռուսաստանն է եղել, հետո պարզվեց, որ դա եղել է Հորդանանը։ Այսինքն 100 միլիոն փոխանցել են կանխավճար, ցույց են տալի ծախսեր, որ բյուջետային ծախսեր են իրականացրել, հետո զենքը չեն առնում,
բյուջետային փողը հետ է գալի եւ դա այլևս որևէ նպատակով չի ծախսվում։ Նույն ձևի հիշում եք 2022 թվականին մի միֆ դրեցին շրջանառության մեջ, թե իբր Հնդկաստանից են զենք առնում։ Բնականաբար ոչ մի զենք չեն առել եւ իմ խորին համոզմամբ չեն էլ առնելու։ Խափում են մարդկանց ուղղակի լրատվություն տարածելով։ Նույնը գոյություն ունի հայկական ռազմարդյունաբերության հետ։ Հայկական ռազմարդյունաբերական մի քանի ընկերություններ արտադրում են անօթաչու թռչող սարքեր եւ այլ տեխնիկական որոշ միջոցներ, որոնք ոչ բավարար չափով ուսումնասիրված են, անհրաժեշտ դրանց մարտունակությունը գնահատված չի, դրանց էֆեկտիվությունը գնահատված չի, բայց պաշտպանության նախարարությունը, ինչպես նաեւ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը պարզապես փողերը փոխանցում է ընկերություններին, ցույց տալու համար, որ նրանք ռազմական կարիքների համար ծախսեր են իրականացնում։ Բայց դրանց արտադրած միջոցները, բացի կասկածելի արդյունավետությամբ, կասկածելի հուսալիությունից, մարտունակությունից ելնելով, նաև այնքան փոքր ծավալի են, որ երբեք չեն կարող լուծել բանակը անհրաժեշտ սպառազինությունների ապահովման խնդիրներ։ Դրան զուգահեռ 2022 թվականի ընթացքում հետևողական պայքար է իրականացվել բանակը վարկաբեկելու, բանակում բարեհոգեբանական մթնոլորտը փչացնելու, զինվորների մարտական ոգին թույլատնելու ուղղությամբ։ 35-ից ավելի քրեական գործեր են հարուցվել այսպես կոչված հայրենիքի դավաճանության մեղադրանքներով։ Այդ մեղադրանքների մի մասը չի ապացուցվել, մարդիկ ազատ են արձակվել, բայց ազգային անվտանգության ծառայությունը գրեթե ամեն շաբաթ պարբերականությամբ տեսաֆիլմեր են նկարահանում զինվորական համազգեստով մարդկանց ձերբակալությունների, նրանց անգիրարած տեքստերի ընթերցանության, $200, $3500 դիմաց, 13-րդական, 100-րդական նշանակության տեղեկությունները թշնամուն փոխանցելու յենթադրյալ անձագործության վերաբերյալ, որոնց նորից եմ կրկնում, մի մասը նույնիսկ չի ապացուցվել։ Ծարվում է մի երկրում, որտեղ պետության ղեկավարը մի քանի միլիարդ դոլարի արժողությամբ հուշ գաղտնի ռազմական բնույթի տեղեկություններ անձամբ փոխանցել ճշնամուն սկսած 2020 թվականի դեկտեմբերից ամբողջ 2021 թվականի ընթացքում։ Այս ժամանակահատվածում կալանքի տակ են մնացել ոչ միայն նախկին զինվորականներ, նկատի ունեմ նաև պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետի տեղակալը, քրեական գործերով են անցնում գլխավոր շտաբի մի շարք բարձրաստիճան սպաներ, այդ թվում գլխավոր շտաբի պետի մյուս տեղակալը, նաև ձերբակալվել է պաշտպանության նախարարությանը բանակի ռազմամթերքի և սպառազինությունների հիմնական մատակարար ընկերության ղեկավար Դավիթ Գալստյանը, պատրոն Դավո անվանումով։ Նրա ձերբակալությունը պատահական չի, որովհետև քրեական գործ հարուցել և ձերբակալել նրան նշանակում է նաև կալանքի տակ առնել այդ ընկերության հաշիվները, խափանել այդ ընկերության գործունեությունը, այն է նաև խափանել բանակին զենքի և զինամթերքի սպառազինությունների մատակարարում։ Այսինքն նրան վերստին ձերբակալելը, նա ձերբակալված էր մինչև այդ, ազատ էր արձակվել, բայց հիմա նորից ձերբակալվել է իմ խորին համոզմամբ բանակին անհրաժեշտ ռազմամթերքով և սպառազինություններով մատակարարումը խափանելու նպատակով։ Էջ ասեմ, որ անմիտ որևէ հիմնավորում չունեցող քրեական գործով ձերբակալվել է և հիմա անազատության մեջ է գտնվում հայկական բանակի ամենաերևելի, ամենափորձառու երիտասարդ իմաստուն ռազմական գործիչներից մեկը, գեներալ մայոր Գրիգորի Խաչատուրովը, որը ցանկացած պահի բանակի շարքերը վերադառնալուց հետո կարող է ապահովել ոչ միայն բանակի ընդհանուր ղեկավարումը, այլ լուծել ցանկացած ռազմական խնդիր, ցանկացած ստորաբաժանման առջև դրվող, որը նա կղեկավարի։ Չեզոքացվում են բանակի բոլոր հրամանատար, բազմաթիվ երիտասարդ սպաներ, գեներալներ ազատվում են ծառայությունից առհասարակ և ուղարկում են պահեստազոր, երբ որ նրանք ունեն բավարար գիտելիքներ, փորձառություն, դեռևս երիտասարդ են, չեն հասել կենսաթոշակային տարիքի, սակայն հեռվածվում են նրանք բանակից։ Իսկ այն զորամիավորումները, այն բանակային կորպուսները, որոնք գտնվում են սահմանի խոցելի հատվածներում, այնտեղ իրականացվել է 2022 թվականին նաև հրամանատարական կազմի փոփոխություն։
Այս ընթացքում Շրամին իրականացրել է բազմաթիվ զորավարություններ։ Դեռևս շարունակվում են 2020 թվականին 44 օրյա պատերազմից առաջ հայտարարված եւ չավարտված անժամկետ թուրք-ադրբեջանական զորավարությունները Ադրբեջանի տարածքում։ Այս ընթացքում նոր զորավարություններ են սկսվել թուրք-ադրբեջանական, նորից անժամկետ, արդեն Ադրբեջանի կողմից զարթված տարածքներում, որոնց անձամբ մասնակցել են Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը եւ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը։ Վերջինս այդ զորավարությունների ժամանակ հայտարարել է, որ թուրքական զորամիավորումները կմնան Ադրբեջանի տարածքում այնքան ժամանակ, քանի դեռ չի բացվել Զանգեզուրի միջանցքը։ Վերջին շրջանում երկու թուրք-ադրբեջանական զորավարություններ են սկսվել նաև Գյումրու մատուցներում, Ղարսում, որտեղ նաև ներգրավել են տանկային հատուկ ստորաբաժանումներ։ Բանակը թուլացնելու հետ միասին 2022 թվականին Նիկոլ Փաշինյանը ուժեղացրել է ոստիկանությունը եւ ողջ ուժային դատաիրավական համակարգը, սահմանելով տոտալ վերահսկողություն այդ համակարգի նկատմամբ իր հանցավոր իշխանությունը բռնության եւ սպառնալիքների միջոցով պահելու նպատակով։ 2022 թվականին ստեղծվել եւ ինտենսիվ կերպով զարգացել է պարեկային ծառայությունը։ Ներգրավել են դրանում բազմաթիվ ոստիկաններ, նրանք ի տարբերություն զինվորականների հագեցված են նորագույն տեխնիկական միջոցներով, զենքերով, ծառայության համար առանձին միջոցներով։ Ոստիկանները ստանում են ոչ միայն բարձր աշխատավարձներ, այլ նաև ոչ աշխատանքային ժամերի, գործողումների համար լրացուցիչ հավելավճարներ, պարգևավճարներ։ Եթե հիշում եք 2022 թվականի մայիս ամսին, երբ որ դիմադրության շարժման հանրահավաքները մեծ թափ էին հավաքել, միայն ոստիկանության ծառայողների պարգևատրման համար պետական բյուջեից, պահոստային ֆոնդից լրացուցիչ հատկացվեց մոտավորապես 5 միլիոն դոլար գումար։ Պահոստային ֆոնդից կառավարության 2022 թվականին լրացուցիչ միջոցներ են հատկացվել ազգային անվտանգության ծառայությանը, քնչական կոմիտեին, դատախազությանը։ Իսկ 2022 թվականին որոշվել եւ 2023-ից էապես բարձացվել է քննիչների, դատավորների, դատախազների աշխատավարձները։ Սահմանադրական դատանի դատավորների աշխատավարձը հասցվել է մինչեւ 2 միլիոն դրամի։ Գրեթե նույնքան աշխատավարձ են ստանում քնչական կոմիտեի ղեկավարը, գլխավոր դատախազը, հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարը եւ այլն։ Ստանում են հսկայական պարգևավճարներ ամբողջ ուժային բլոկը եւ դրանց աշխատանքի հիմնական դրսեւորումները, որ մենք ականատես ենք եղել 2022 թվականին, դա սեպտեմբերի 21-ի բռնությունն է զոհված ծառայողների ծնողների նկատմամբ, զանգվածային ձերբակալությունները հանրահավաքների, փողոցային երթերի, բնակչության կողմից իրենց իրավունքների ազատ իրականացման միջոցառումների ժամանակ։ Դիմադրության շարժման հանրահավաքների օրը արձանագրվել է օր, որ մի օրվա ընթացքում ձերբակալածների քանակը հասել է մոտավորապես 500-ի։ Սա աննախադեպ երևույթ է եղել Հայաստանի պատմության ընթացքում։ Մեկ օրվա ընթացքում նման չափի ձերբակալումներ երբեք չեն եղել, ընդ որում, երբ որ ձերբակալվածների մի մասը պարզվեց, որ նույնիսկ չեն գրանցվել ոստիկանության բաժիններում մեծ թվերից խուսափելու համար։ Իսկ ձերբակալվածների մասին տեղեկությունները հետագայում Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի ինֆորմացիայով կարգադրությամբ փոխանցվել են պաշտպանության նախարարությանը եւ հանրահավաքների մասնակցած երիտասարդները զորակոչվել են Եռամսյա վարժական հավաքներին։ Նման բռնություն, որը իրականացվել է 2022 թվականին Հայաստանի պատմության մեջ, ինչպես ինքն է սիրում ասել, աննախադեպ է եղել։ 2022 թվականին շարունակվել են քաղաքական հալածանքները քաղաքական գործիչների նկատմամբ։ Ընդդիմադիր հայացներ ունեցող տարբեր քաղաքական գործիչներ, հայաղափոխական դաշնակցության երիտասարդական թևի ներկայացուցիչներ, հասարակական քաղաքական գործիչներ, տարբեր ակցիաների մասնակցող մարդիկ, այդ թվում ես երկու անգամ բռնի ուժով տեղափոխվել են ոստիկանության բաժիններ,
հարուցվել են քրեական գործեր, դրանց մեծ մասը կարճվել է արդարացման հիմքով, այսինքն որևէ պատճառ չի եղել։ Գլխավոր դատախազը միջնորդություններ է ներկայացրել 2022 թվականին ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան Դաշինքի խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանին, խմբակցության պատգամավոր բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արմեն Չարչյանին անձեռնմխելիությունից զրկելու, նրանց նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու նկատմամբ։ Շարունակվել են բռնաճնշումները բոլոր այն քաղաքացիների նկատմամբ, ովքեր ոչ միայն իրենք, այլև իրենց հարազատները փորձել են մասնակցել հանրահավաքների, անգամ հավանության նշաններ դնել Facebook-ում տարբեր օգտատերերի ընդդիմադիր գործիչների գրառումների ժամանակ։ 2022 թվականին Հայաստանի ոչ մի բարձրաստիճան պաշտոնյա, ոչ մի նախարար, ոչ մի պատգամավոր, հանրապետության նախագահ, վարչապետ, անվտանգության խորհրդի քարտուղար, ոչ մեկը Արցախ չի այցելել։ Դրա փոխարեն միայն Իլհամ Ալիևը միայն 2022 թվականի ընթացքում 7 այցելություն ա ունեցել Արցախ։ Սա անվտանգության բնագավառ։ Հիմա ասենք արտաքին քաղաքականություն։ Արտաքին քաղաքականության ընթացքում սրանք մեզ խոստացել էին, որ կբերեն խաղաղություն։ Եվ Նիկոլ Փաշյանը նույնիսկ ասաց, որ մինչև 2022 թվականի դեկտեմբեր, այսինքն ժամկետներ էր սահմանել, նոյեմբերի վերջ, դեկտեմբերի սկիզբ, արդեն կստորագրվի խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ։ Նման պայմանագիր չի ստորագրվել, և ես արդեն համոզված եմ, որ չի էլ ստորագրվելու։ Բայց այդ պայմանագրի մշակման ամբողջ բանակցային ընթացքում հիմնական դերակատարը, նախաձեռնող կողմը, ակտիվ դերակատարը եղել է Ադրբեջանի արտգործնախարարությունը։ Նրանք են մշակել այն 5 սկզբունքները, որոնց շուրջ պետք է ծավալվեն բանակցություններ։ Հոկտեմբերի 6-ին Ջերուն Բայրամովը Արադ Միրզյանին փոխանցել է այդ 5 կետերի վերաբերյալ լրացուցիչ, 1 տասնյակից ավել կետեր պարունակող լրացուցիչ պարզաբանումներ։ Ադրբեջանցիները պնդել են, որ փաստաթուղթը պետք է ստորագրվի միայն այդ սկզբունքների հաշվի առնելով։ Հայկական կողմից ներկայացված բոլոր առաջարկությունները մերժվել են։ Ակնհայտ է, որ այդ պայմանագրի նախագիծը մշակվում է Ադրբեջանի արտգործնախարարության կողմից։ Այդ մասին խոստովանել են Նիկոլ Փաշինյանը, Արադ Միրզոյանը և Արմեն Գրիգորյանը։ Նրանք նաև խոստովանել են, որ դադարեցվել են շփումները արտաքին գործերի նախարարների միջև այդ պայմանագրի դրույթների շուրջ բանակցելու վերաբերյալ։ Անցել են այսպես կոչված էլեկտրոնային դիվանագիտության։ Եվ Նիկոլ Փաշինյանը ինքն է խոստովանել, որ հայկական կողմից ներկայացված բոլոր առաջարկները առանց բացառության մերժվել են ադրբեջանական կողմից։ Վերջերս Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ բանակցությունները ըստ էության տապալվել են և այդ պայմանագրի շուրջ այլևս որևէ բանակցություն տեղի չի ունենում։ 2022 թվականի ընթացքում Հայաստանը եղել է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում հապկում որպես նախագահող երկիր։ Եվ իր նախագահության շրջանում Նիկոլ Փաշինյանը, որպես նախագահող երկրի պետության ղեկավար, անասելի ջանքեր է գործադրել Ղազախստանում ներքաղաքական լարվածությունը զսպելու և այնտեղ հապկի զորամիավորումներ ուղարկելու ուղղությամբ։ Դրանց մասնակցել են նաև հայկական խաղապահ զորամիավորումներ։ Բայց դրա փոխարեն իր նախագահության շրջանում Հայաստանը պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին և հրաժարվել է ՀԱՊԿ-ի առաջարկած օգնությունից։ Եվ միակ երկիրը, որը դեմ է եղել և վետո է կիրառել ՀԱՊԿ-ի կողմից Հայաստանին դիվանագիտական, ռազմատեխնիկական և խաղապահ առաքելության տրամադրման օգնության փաթեթի վերաբերյալ, եղել է Հայաստանը։ Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հանդիպումներ։ Եթե հիշում եք, 2022 թվականը նշանավոր էր դրանով, որ պարբերաբար Շարլ Միշելը այս երկուսին հրավիրում էր Բրյուսել, Ռուսաստանը թողել էին մի կողմ, վերջին հանդիպումը Ռուսաստանի նախագահի հետ եղել էր 2021 թվականին, այդ երկկողմ հանդիպումը նոյեմբերի 26-ին, դրանից հետո 2021-ի դեկտեմբերից սկսվել էին ինտենսիվ հանդիպումները Բրյուսելում 2021-ի դեկտեմբերի 14, իսկ 2022 թվականին 3 հանդիպում ա եղել Բրյուսելում Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի միջև Շարլ Միշելի մասնակցությամբ, ապրիլի 5, մայիսի 22 և օգոստոսի 31։
Ես այս հաշվարկի մեջ չեմ նշում հատուկ հոկտեմբերի 6-ը, որովհետև դա լրիվ այլ իրադարձություն էր։ Նաև այնտեղ քարակոմ հանդիպում կար նաև Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ։ Եվ այս հանդիպումների իմաստը այն էր, որ գնում են խաղաղության, որ Եվրոպական միությունը օգնում է խաղաղություն հաստատել տարածաշրջանում, եւ այդ հանդիպումների իմաստը պետք է լիներ այդ խաղաղությունը։ Նորից եմ կրկնում ժամանակացույցը։ Վերջին հանդիպումը եղել է օգոստոսի 31-ին, այնուհետև դրան հաջորդել է սեպտեմբերի 13-ի եւ 14-ի ռազմական էսկալացիան, Ադրբեջանը ուժ կիրառել է Հայաստանի նկատմամբ, եւ այդ ուժի սպառնալիքի տակ հոկտեմբերի 6-ին ստորագրվել է հայտնի հայտարարությունը, որի արդյունքներով Իլհամ Ալիևը հայտարարել է, որ ուշադրություն, որ իր մանիպուլյացիաները ազգային ժողովին ուշադրություն չդարձնեք։ Իլհամ Ալիևը ասել է, որ պատմության մեջ առաջին անգամ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հոկտեմբերի 6-ի հայտարարությամբ։ Հոկտեմբերի 6-ի հայտարարությունը ստորագրելու հաջորդ օրը նրանք անմիջապես մի քանի օր հետո մեկնել են Սոչի հանդիպել Ռուսաստանի նախագահի հետ, եւ այդ ժամանակ նաեւ վերահաստատել են այսպես կոչված Ալմաթայի հռչակագրին հավատարմությունը, այսինքն Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը, որի մեջ ներառված է Արցախը, առանց հստակեցնելով Արցախի կարգավիճակը, առանց հստակեցնելով Արցախի մեր հայրենակիցների անվտանգության որևէ խնդիր, որևէ բաղադրիչ։ Կտրում եմ ուշադրություն դարձնել ժամանակացույցին, որ Արցախի այսպես կոչված շրջափակումը, Արցախ Հայաստանի հետ կտրելու առաջին քայլը արվել է դեկտեմբերի 12-ին, այսինքն հոկտեմբերի 6-ի այդ չարաբաստիկ հայտարարությունից հետո։ Դրանից հետո նախատեսված էր, որ պետք է հոկտեմբերի վերջին, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 30-ին նոր հանդիպում լիներ Բրյուսելում Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի միջև։ Իլհամ Ալիևը հրաժարվեց այդ հանդիպմանը մասնակցելուց, պատճառաբանելով, որ Ֆրանսիայի նախագահը դրան չպետք է մասնակցի, դա խանգարում է Ֆրանսիան Հայաստանի հանդեպ կողմնակալ վերաբերմունք ունի, եւ ասաց, որ ինքը այլևս Նիկոլ Փաշինյանի հետ չի հանդիպելու, որովհետեւ նրա հետ քննարկելու հարց չունի, եթե Հայաստանին վերաբերող հարցեր լինեն, այդ հարցերը ինքը քննարկի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Այդ ժամանակվանից ի վեր Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի միջև այլևս հանդիպումներ տեղի չեն ունեցել։ Այսինքն մենք գործ ունենք 2022 թվականին դիվանագիտական ամբողջական ֆիասկոյի տապալման հետ։ Տապալել է կառավարությունը ոչ միայն իր նախանշած ծրագիրը, որ Հայաստանը պետք է շարունակի մնալ Արցախի անվտանգության երաշխավորը, որ կառավարությունը ջանքեր պետք է գործադրի Արցախի կարգավիճակի հստակեցման, եւ այդ հստակեցման հարցում Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման համար եղել է լիարժեք տապալում, տապալվել է դիվանագիտությունը ամբողջության մեջ, ճանաչելով ըստ էության Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հայ-թուրքական գործընթաց որպես դիվանագիտության մի մաս, եթե նկատել եք, այլևս տեղի չեն ունենում հանդիպումներ Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանակցներ Ռուբինյանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլչի միջև։ Նիկոլ Փաշինյանը 2022 թվականի հանդիպում ունեցել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Այդ հանդիպումից առաջ դա եղել է Պրահայում, Թուրքիայի նախագահը զանգվածային լրատվամիջոցների հետ ճեպազրույցի ժամանակ թուրքական լրատվամիջոցներից մեկի հարցին, թե ինչպես եք այսուհետ պատրաստվում վարվել հայերի հետ, Թուրքիայի նախագահը պատասխանել է. ինչպես որ վարվել ենք մինչև հիմա, այնպես էլ վարվելու ենք. Այսինքն Թուրքիայի քաղաքականության մեջ սկսած 15 թվականի ցեղասպանությունից մինչև հիմա ոչինչ չի փոխվել։ Այդ հանդիպման ժամանակ Թուրքիայի նախագահ Նիկոլ Փաշինյանի շատ հստակ բացատրել է, որ հայ-թուրքական հարաբերություններ այդպիսի օրակարգ գոյություն չունի, եւ Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունները կախված են միայն Ադրբեջանի համար ընդունելի պայմաններով, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի, այն է Հայաստանի Ադրբեջանի առջև վերջնական կապիտուլյացիայի ստորագրումից հետո։ Եվ դրանից հետո բանակցությունները տապալվել են,
Եվ միակ պայմանավորվածությունը, որ ձեռք են բերել, դա հետևյալն է, որ այս տարվա ընթացքում պետք է բացվի հայ-թուրքական սահմանը, ոչ թե Հայաստանի եւ Թուրքիայի, այլ երրորդ երկրների քաղաքացիների համար։ Ես չեմ պատկերացնում, որ որևէ մեկը Ինդոնեզիայից գալու է Հայաստանով ցամաքային սահմանով գնա Թուրքիա։ Ես չեմ պատկերացնում, որևէ կանադացու, որ կգա Հայաստանով կգնա Թուրքիա, Հարավաֆրիկյան Հանրապետությունից կամ Ավստրալիայից կամ ենթադրենք Իսպանիայից որևէ մեկին։ Ակնհայտ է, որ այդ երրորդ երկրի քաղաքացիները դրանք ադրբեջանցիներն են, որոնք հանդիսանում են ԱՊՀ անդամ պետության քաղաքացիներ, իսկ Հայաստանը եւ ԱՊՀ, Հայաստանը եւ Ադրբեջանը միասին հանդիսանում են ԱՊՀ անդամ պետություններ, այդ երկրների քաղաքացիները ազատված են միմյանց տարածք մտնելու մուտքի արտոնագրից, վիզայից, դա նշանակում է, որ Ադրբեջանի ցանկացած քաղաքացի կարա մուտք գործի Հայաստանի տարածք եւ գնա Մարգարայի կամուրջով անցնի գնա Թուրքիա։ Իսկ որ Ադրբեջանի քաղաքացիները նման իրավունք ստացել են, այդ մասին պաշտոնապես 2022 թվականին հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը օգոստոսի 4-ի կառավարության նիստում, հանձնարարելով ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանին եւ պետական եկամուտների կոմիտեի նախագահ Բադասյանին, որպիսի ապահովեն ցանկացած ադրբեջանցու անարգել մուտքը Հայաստանի տարածք։ Ահա Նիկոլ Փաշինյանի 2022 թվականի կարևոր ձեռբերումներից մեկը, որի մասին ազգային ժողովում ցավոք սրտի ոչ ոք չէր խոսում։ Այլ պետությունների ղեկավարների այց Հայաստան, ընդհանրապես երկկողմ դիվանագիտական հարաբերությունները ցանկացած պետության դիվանագիտության ամենամեծ ձեռբերումներից մեկն են հանդիսանում։ Սրանք ներկայացնում են, որ իրենք փաստացի տապալելով մեր ռազմավարական գործընկերների, այդ թվում Ռուսաստանի հետ հարաբերությունները, կարելի է մտածել, որ դա առնվային դեպքում, երբ որ արևմուտքի նկատմամբ են իրենք հետաքրքրություն առաջացնում, ոչ մի արևմտյան խոշոր պետության ղեկավար Հայաստան 2022 թվականի ընթացքում երբևէ չի այցելել։ Կարող են, չէ, գալ, աջակցություն ցուցաբերել, ասենք օրինակ Ֆրանսիայի նախագահը, մեծ Բրիտանիայի վարչապետը, Գերմանիայի դաշնային կանսլերը, գային աջակցություն ցուցաբերեին, ասենք խաղաղություն եք հաստատում, այ դուք ընտրել եք ցանկացման արևմտյան ուղին, մերժում եք Ռուսաստանը, անընդհատ դժգոհում եք ռուսներից, ռուս խաղաղապահներից, ռազմաբազայից եւ այլն, ահա մենք ցուցաբերենք դեզ աջակցություն։ Ոչ ոք 2022 թվականի ընթացքում Հայաստան պաշտոնական այցով եկել է ընդամենը երկու պետության ղեկավար. Չեռնոգորիայի նախագահ Միլո Ջուկանովիչը մայիսի 27-ին եւ Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդան մայիսի 5-ին։ Այսինքն մայիս ամսին ընդամենը երկու պետությունների ղեկավար են ամբողջ տարվա ընթացքում այցելել Հայաստան։ Ավելին ասեմ ձեզ, քանի որ ՀԱՊԿ-ը նախագահող երկիր էր եւ ենթադրվում էր, որ ՀԱՊԿ-ի 1 գագաթաժողով պետք է լինի նախագահող երկրում, 2022 թվականի նոյեմբերին Հայաստանը այցելել ՀԱՊԿ պետությունների բոլոր պետությունների նախագահները, այդ թվում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Բայց չնայած նման դեպքերում այդ բազմակողմ դիվանագիտության առումով այցելությունների ժամանակ կազմակերպվում են նաեւ երկկողմ այցեր, ասենք օրինակ Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի ժամանակ Կանադայի վարչապետի այցը Հայաստան նաև կազմակերպեց երկկողմ այցի ձևաչափով։ Բայց ՀԱՊԿ անդամ պետություններից ոչ մեկի ղեկավարը Հայաստան երկկողմ այցով չելավ, այդ թվում նաև Ռուսաստանի նախագահը, չնայած որ 2022 թվականին նշվում էր Հայաստանի եւ Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնավարման ողջ շրջանում առաջին անգամ պետական այցով այցելել էր, պաշտոնական այցով այցելել էր Ռուսաստան եւ ենթադրվում էր փոխադարձության այց։ Փոխադարձության այցը փաստացի կարող է լինել, որովհետեւ ֆիզիկապես Ռուսաստանի նախագահը այցելել էր Հայաստան, բայց նա հատուկ չի ձևակերպել երկկողմ այց Հայաստան։ Այսինքն Հայաստան ոչ մի պետության ղեկավար բացի Լիտվայի նախագահից եւ Չեռնոգորիայի նախագահից երբեւե տեղի չի ունեցել։ Դրա փոխարեն Նիկոլ Փաշինյանը բացի
İlham Aliyev'i et handipelu nübatakov Brüssel meknaz aitselütsünüits. Tasna inne aitselütsünere katarel artasamman. Դրանց մի զգալի մասը իհարկե եղել են ԱՊ-ի, ԵԱՏՄ-ի, ՀԱՊԿ-ի գագաթաժողովների, պաշտոնական եւ ոչ պաշտոնական հանդիպումների շրջանակներում։ Մի քանի անգամ եղել է, ընդ որում ասեմ ձեզ, որ մի շարք դեպքերում, այդ թվում Արցախը շրջափակելուց հետո, օրինակ 2022 թվականի դեկտեմբերին Սանկտ Պետերբուրգում հանդիպել են ԱՊՀ պետությունների ղեկավարները, բայց դա Իլհամ Ալիևի հետ հանդիպում չի ունեցել։ Դրա փոխարեն Նյու Յորքա մեկնել մասնակցելու ՄԱԿ-ի անվտանգության ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստին, այն հայտնի նիստը սեպտեմբերի 22-ին, որտեղ ինքը դիմեց Իլհամ Ալիևին, ասում է, խնդրում եմ կասես Հայաստանի քարտեզը որն է, Հայաստանի սահմանները որտեղ են։ Եվ այդ ժամանակ, դա եղել է սեպտեմբերի 22-ին, այսինքն ռազմական գործողություններից սեպտեմբերի 13-14-ի, ուղիղ 1 շաբաթ հետո։ Եվ այնտեղ հանդիպում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին, պետությունների ղեկավարների, որոնք որ հակառուսական տրամադրություններ ունեն։ Այդ ընթացքում Հանրապետության նախագահ Արմեն, ինչ էր, Արմենը չեն փախազնա, Վահագն Խաչատուրյանը, ընդամենը մի քանի ամիս է, որ սա պաշտոնը ստացել է, այս տարի մի տարին է լրացել դրա, հասցրել է 6 այցելություններ կատարել արտասահմանյան տարբեր երկրներ, Եգիպտոս, Բուլղարիա, Մեծ Բրիտանիա, դա այն հայտնի այցելություններ Թաքու դագաղի մոտ սելֆի անելու, Ռուսաստանի Դաշնություն, Վրաստան, Շվեյցարիա, Արադ Միրզոյանը եւ Արմեն Գրիգորյանը, իրենց հիմնական այցելությունները, հեռախոսազրույցներն ու հանդիպումները 2022 թվականին ունեցել են գերակշիռ մասը հակառուսական տրամադրություններ ունեցող եւ Ռուսաստանի դեմ փաստացի պատերազմող երկրների հետ։ Հիմա ուզում եմ խոսել քաղաքական թիմի մասին։ 2022 թվականի ինչով է զբաղվել իշխանական հանցախմբի մյուս ներկայացուցիչները, մասնավորապես ազգային ժողովը։ Եթե հիշում եք 2022 թվականին ընդդիմությունը մի զգալի ժամանակաշրջան բոյկոտել էր ազգային ժողովում իր մասնակցությունը։ Ներողություն։ Այդ ժամանակա ընթացքում ազգային ժողովը առանց ընդդիմության, կարճ ժամանակահատվածում, առանց հանրային քննարկումների, մարդկանց կարծիքը հարցնելու, ընդունում են օրենքներ, ընտրել են Հանրապետության նախագահ, առանց հրաժարականի դիմումների, խախտելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի իմպերատիվ պահանջները, Դոնթի բանաձևը, պաշտոնազրկել են, անվստահություն են հայտնել ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանին, հանձնաժողովի բոլոր ընդդիմադիր նախագահները եւ փոխնախագահները, բացի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի անձնաժողովի նախագահից, բոլոր ընդդիմադիր գործիչները պաշտոնազրկվել են, նրանց փոխարեն պաշտոնի պարտականությունների ստանձնումը, պաշտոնի պարտականությունները ստանձնել են միայն իշխանական խմբակցության պատգամավորները։ Ստեղծել են 44 օրյա պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող ժամանակավոր քննիչ հանձնաժողով, որը ազգային ժողովի կանոնակարգ օրենքով սահմանված ժամկետներում չի ավարտել իր աշխատանքները, անընդհատ ստիպված են լինում անհարկի երկարացնել այդ հանձնաժողովի ժամկետները, որովհետև ֆունկցիոնալ գործունեություն չեն կարողանում ապահովել։ Իդեպ ասեմ ձեզ, որ այդ նույն Անդրանիկ Քոչյանի գլխավորությամբ ստեղծված նախորդ գումարման ազգային ժողովում հանձնաժողովը, ժամանակավոր քննիչ հանձնաժողովը, այդպես էլ հանրության ուշադրությանը չի ներկայացրել քառորյա պատերազմի հանգամանքների ուսումնասիրման իր արդյունքները։ Օրենքներ ընդունվել են առանց քննարկումների։ Ազգային ժողովի նախագահի ընտրության հարցը վիճարկվել է սահմանադրական դատարանում, որովհետև դա տեղի ունեցել ապօրինի եղանակով, բայց սահմանադրական դատան այդ 2 միլիոն աշխատավար ստացողները բնականաբար որևէ այլ բան չէին կարող անել։ Պատգամավորները, որի հիմնական մասում եղել են միայն իշխանական խմբակցության պատգամավորներ, անմիտ գործողումներով շրջագայել են աշխարհով մեկ, ըստ էության զբոսաշրջային այցելություններ։ Դրա գլուխ գործոցը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի 13 հոգանոց պատվիրակության 11 օրով, թե 8 օրով, մեկին 8 օր, մեկին 11 օր գործողումներ Ինդոնեզիայի Բալի կղզի, որտեղ նա մասնակցել էր խորհրդարանների դերը
Energetikaya çıkıdem işkana yoğutsunları, artanetumları, dem paykari harcı patlayan ama որտեղ ինքը ոչ բանախոս էր, ոչ ելույթ ունեցող էր, 8 օրով բալի կզում, դա ոչ այլ ինչ է, քան սովորական զվարճանք հանգիստ պետական միջոցների հաշվին։ Պատգամավորները իրենց բարձր աշխատավարձից բացի ստանում են ամսական նաև ամեն մեկը 250,000 դրամի պատգամավորական ծախսերի փոխհատուցում, որի համար ոչ մի հաշվետվություն չեն ներկայացնում, ոչ մի հիմնավորող փաստաթղթեր չեն ներկայացնում, թե ինչ պատգամավորական ծախսեր են իրականացրել, որպեսզի ստանան փոխհատուցում։ Դա քրեական օրենսգրքով ապօրինի հարստացման կոնկրետ հանցակազմ պարունակող գործունեությունը, որովհետև պատգամավորական ծախսերի փոխհատուցումը ստանում են իբրև աշխատավարձ, նույն կերպ ստանում են նաև պարբերաբար պարգևավճարներ պետական բյուջեից։ Ըստ իրենց հայտարարագրերի, պատգամավորները նվազագույնը ամսական ստանում են մոտարապես 1 միլիոն դրամից ավելի աշխատավարձ, ոչինչ չանելով, այդ պատգամավորների կեսին քաղաքացիական պայմանագիր խմբակցությամբ մենք ընդհանրապես չենք ճանաչում, նրանց անուն ազգանունները չգիտենք, փողոցում տեսնենք չենք ճանաչի, իսկ որին էլ որ ճանաչում ենք, ապա ճանաչում ենք միայն իրենց խուլիգանական գործողություններով, իրենց լխտի անդաստիրակ պահվածքով, հասարակության հանդեպ անարգալից վերաբերմունքով, ինչպես նաև ադրբեջանասեր և թրքասեր հայտարարություններով։ Ել չեմ ասում, որ այս 2022 թվականի ընթացքում նշանավորվելա մի կարևոր իրադարձություն է տեղ ունեցել ազգային ժողովում, վերանորոգվել ազգային ժողովի ճաշարանը, բայց դա չի խանգարել, որպեսզի իշխանական այսպես կոչված հարսանիք դրահամավաքներ իրականացնեն նախկին ռեժիմի պատկանող օլիգարխների ռեստորաններում։ Սուրեն Պապիկյանի հարսանիքի, նշանավոր հարսանիքից բացի, նաև ինքը քավորն է եղել պատգամավոր Տրթած Սարգսյանի հարսանիքին, Վահե Ղազարյանի աղջկա հարսանիք դրամավաքը, տղու աղջկան անցած տարի էր, որի արդյունքում մի մեքենա, Երևանում մի բնակարան, ընդհանրապես Երևանում տներ առնելը դարել է այս իշխանությունների, լինեն դրանք մարզպետներ, պատգամավորներ, նախարարներ և այլն, հիմնական զբաղմունքը, մարդիկ, որոնք մինչև 2018 թվականը հերոստացույցն էին սպառողական վարկով առնում, հիմա մի քանի 100,000 դոլարանոց բնակարաններ են ձեռք բերել հիմնականում Երևանի կենտրոնում, բոլորը գրեթե նորակառույց շենքերում։ Այս իշխանության մյուս կարևոր գործունեությունը, դա բնականաբար ես դրան առանձին եմ անդրադառնալ, հիմա չեմ ուզում անդրադառնալ, դա վարչապետի տիկնոջ Իմքայելի հիմնադրամի գործունեությունն էր, որը 2022 թվականին ունեցել է 301,000 դոլարի նվիրատվություն, որից 300,000-ը մեկ դոնորից, այն էլ անանուն։ Ինչ են արել այս իշխանությունները տնտեսության մեջ 2022 թվականի ընթացքում։ Զանգվածային թալան իր բոլոր հնարավոր դրսևորումներով, պարտադիր կենսաթոշակային կուտակային համակարգը, որի շահառուներն են հանդիսանում պարտադիր կերպով 74 թվի հունվարի 1-ից հետո ծնված բոլոր քաղաքացիները, իսկ մյուսները մի զգալի թվով քաղաքացիներ կամավոր հիմունքներով ստացել են 2022 թվականի համար իրենց տարեկան հաշվետվությունները, իրենց անհատական կուտակային հաշվի համարներից միջինում մինուս 8.6% եկամտաբերությամբ։ Այսինքն իմ կորցած գումարը միայն իմ կենսաթոշակային կուտակային հաշվից կազմել է 306,000 դրամ մեկ տարվա ընթացքում, այս պետությունը իմ կուտակային հաշվից տարել է, նվազեցրել է, թալանել է ինձ 306,000 դրամի չափով։ Սա այն դեպքում, երբ որ 2022 թվականին իմ եկամուտներն եղել են չափազանց համեզ, ես ընդամենը մի կիսամյակ դասավանդել եմ երկու համասարաններում, եւ այդ գումարը ըստ էության շորթվել է, այն մարդիկ, ովքեր ավելի բարձր աշխատավարձներ են ստացել, նրանք անհամեմատ ավելի մեծ վնասներ են կրել իրենց կենսաթոշակային հաշիվներից։ 2022 թվականի գնաճը կազմել է 8.3%, այսինքն ապրանքների գների խայտառակ բարձրացումը տեղի ունեցել։ Այդ թվում 2022 թվականի ապրիլ ամսից թանկացել են էլեկտրաէներգիան, բնակչությանը մատակարարվող գազը և խմելու ջուրը։ Դրամի փոխարժեքը 2022 թվականին 535 դրամից 1 դոլարի դիմաց իջել է մինչև 375 դրամի,
Արդյունքում յուրաքանչյուր 1000 դոլարի մեջ ովքեր ունեցել են այդ պահին դոլարով խնայողություններ կամ դոլարային եկամուտներ արտերկրում իրենց հարազատներից, բարեկամներից կամ արտահանող ընկերությունները, որոնք իրենց վաճառած ապրանքների դիմաց վճարումները ստացել են դոլարով, այդ թվում IT ընկերությունները, յուրաքանչյուր մարդ ամեն 1000 դոլարի մեջ կորցրել է 115,000 դրամ։ Դա 10,000 դոլարի մեջ կազմում է 1,150,000 դրամ։ Այս զանգվածային թալանը իրականացվել է բանկային համակարգի միջոցով, որին 2022 թվականին տրվել են հատուկ արտոնություններ։ 2022 թվականի մարտ ամսից ընդունվել է ուժի մեջ ամտել օրենքը, կանխիկ դրամի շրջանառությունը սահմանափակող, որ 300,000 դրամից ավել բոլոր գործարքները պետք է լինեն միայն անկանխիկ, որ որոշ տիպի ծառայություններ, այդ թվում նոտարական ծառայությունները, առողջապահական եւ այլն պիտի լինեն բացառապես անկանխիկ, հսկայական միջոցներ կուտակելով բանկերում, եւ այդ որոշումից հետո բանկերը բարձրացել են նաեւ գրեթե բոլոր բանկային ծառայությունների տարիֆները, որովհետեւ բոլորի փողերը արդեն գտնվում են բանկերում, մարդիկ այլընտրանք չունեն այլ ձևով գործունեություն ծավալելու կամ բանկային ծառայություններից օգտվելու, եւ դրա արդյունքում 2023 թվականին առևտրային բանկերը ունեցել են մոտավորապես 3-4 անգամ ավել շահույթ, քան 2021 թվականին։ Ես վստահ եմ, որ առևտրային բանկերի եւ իշխանությունների միջև գոյություն ունեն հստակ կոռուպցիոն տիպի պայմանավորվածություններ, դա իմ համոզմունքն է դրանում, որովհետեւ այլ կերպ, քան այս օրենքը նման շտապողականությամբ ընդունելը չես բացատրի, առավել եւս, որ կենտրոնական բանկի նախկին նախագահ Արթուր Ջավադյանը հանդիսանում է հատուկ հանձնարարություններով դեսպան, որը ի պաշտոն է որևէ ֆունկցիա չի իրականացրել, բայց վստահ եմ իրականացնում է այս սխեմայի համակարգումը իշխանությունների համար։ 2022 թվականին շարունակել է նույն դրույքաչափով մնալ զինծառայողների սոցիալապահական ապահովագրական հիմնադրամի համար վճարելի գումարները 1000 դրամից բարձրացնելով նվազագույնը 3000 դրամ եւ կապելով աշխատավարձի հետ։ Մարդիկ զանգվածաբար թալանվում են։ Այսինքն ինչ արի այս իշխանությունը մեր երկրի լուսավոր զավակներին, ավելի քան 5000 երիտասարդի մահվան պատճառը հանդիսացել իրենց կողմից հրահրված եւ չղեկավարվող պատերազմում, սպանել են այդ մարդկանց եւ հիմա նրանց ընտանիքներին դրամական փոխհատուցում տալու համար թալանում են ողջ մնացածներին։ Այսինքն, որպիսի վճարեն ամսական 200,000 դրամ զոհված ինձարայողների ընտանիքներին եւ մի անգամ տվել են 10 միլիոն դրամի միանավակ հատուցումներ այդ զոհված ինձարայողների ընտանիքին, այդ գումարները բավարարելու համար, այսպես կոչված 1000 դրամների հիմնադրամը, դա ինձարայողների սոցիալական ապահովագրության հիմնադրամն է, ապահովագրության դրա համար վճարվելի գումարները 1000 դրամից բարձրացվել են առանձին վճարողների համար մինչև 15,000 դրամի։ Նվազագույն վճարումը սկսվում է հիմա 3,000 դրամից։ Սա էլ զանգվածային թալանը, որ իրականացվել է 2022 թվականին։ Կոռուպցիան վխտում է երկրում։ Նույնիսկ այն աստիճան, որ այս իշխանությունների աջակից այդ կազմակերպության բազմաթիվ անդամներ դարձել են պատգամավորներ, նախարարներ, կենտրոնական բանկի խորհրդի անդամ դրանցից մեկը, Transparency International, իր զեկույցում վստահեցնում է, պաշտոնապես հաստատում է, որ Հայաստանում կոռուպցիան կրում է զանգվածային եւ ինստիտուցիոնալ բնույթ, համատարած կոռուպցիա գոյությունի բոլոր դրսևորումներով։ Դա չասենք Ալեն Սիմոնյանի եղբայր, Փաշինյանի եղբոր մի քանի ընկերություններում տնորեն լինել, իրենց անձնական կապեր օգտագործում, մեկ աղբյուրից կատարվող գնումները, որոնք դարձել են massայական բնույթի, այսինքն մրցույթներով, տենդերներով գրեթե կապիտալ շինարարություն, ճանապարհաշինություն չի իրականացվում։ Եթե իրականացվում է, շահառուն Ալեն Սիմոնյանի աղբերն է։ Եթե չէ, ուրեմն հիմնականում մեկ աղբյուրից, մեծ միջոցառումների իրականացում, միայն մեկ աղբյուրից գնումների միջոցով, կաշառակերության բազմաթիվ դեպքեր, որպես քերական հանցագործություններ բացահայտվում են բազմաթիվ դեպքերում, հիշում եք, Պետեկամոդների կոմիտեի մի օրում 40 մարդ ձերբակալվեց։ Դա լեյնա ինչ որ կարողանում են ձերբակալել։ Ամբողջ երկիրը թաղված է համատարած կոռուպցիայի մեջ
իր բոլոր հնարավոր դրսևորումներով եւ դա կազմակերպված կերպով ղեկավարվող կոռուպցիա է։ Կրթության բնագավառ 2022 թվականի ընթացքում այս կառավարությունը փորձ արեց փակել միաժամանակ Հայաստանի Երևանյան 3 առաջատար բուհը՝ Բրյուսովի անվան պետական համալսարանը, Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանը եւ ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի հայկական պետական ինստիտուտը։ Այդ որոշումը գաղտնի է պահվել ոչ միայն ուսանողներից, պրոֆեսորա դասախոսական անձնակազմից, այլ նաեւ համալսարանների ղեկավարներից, գիտական խորհուրդներից, համալսարանների կառավարման խորհուրդներից եւ միան պատահաբար են իմացել դրա մասին։ Փակում էին այդ բուհերը, որպեսզի դրա փոխարեն ստեղծեն մի բու, որի անվանումը անգամ կրթության նախարար Դումանյանը չգիտեր։ Եվ միայն ուսանողական մեծ բունտի հետևանքով հնարավոր եղավ ոչ թե այդ որոշումը կանխել, այլ ընդամենը հետաձգել։ Այս ընթացքում կառավարությունը փակում է արդեն գործընթացը սկսել ՀՊՏՀ Եղեգնաձորի մասնաճյուղը։ Հանում են այս արդեն հայտարարել է, հենց այս ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանում մնալու է ընդամենը 8 պետական բու։ Ձերի հայրենակիցներ, ովքեր լսում են, ուշադիր եղեք։ Սա նշանակում է, Հայաստանում հիմա կան 1 տասնյակից մոտ 2 տասնյակ պետական բուհեր, էլ չասեմ նաև նրանց մարզային մասնաճյուղեր։ Դրանց բոլորին առաջիկայում սպառնում է ուղղակի փակման վտանգ, ոչ թե դա կանխատեսում, այլ ըստ Նիկոլ Փաշինյանի հայտարարության փակման վտանգի տակ են գտնվելու բոլոր մարզային բուհերը, այդ թվում Գյումրու պետական համալսարանը, Վանաձորի պետական համալսարանը, Գավառի պետական համալսարանը, Գորիսի պետական համալսարանը, պետական բուհերի բոլոր մարզային մասնաճյուղերը, որի գործընթացը արդեն սկսվել է ՀՊՏՀ Եղեգնաձորի մասնաճյուղից։ Հայտարարվել է, որ փակում են գիտությունների ազգային ակադեմիան իր բոլոր ինստիտուտներով հանդերձ, որտեղ հազարավոր մարդիկ են աշխատում, հիմնականում գիտաշխատողներ, որոնք ըստ էության աշխատաշուկայում ուղղակի չեն կարող գտնել այլ աշխատանք, որովհետև նրանք ամբողջ կյանքում զբաղվել են գիտական եւ հետազոտական գործունեությամբ։ Ասում են, որ գիտությունների ազգային ակադեմիայի ինստիտուտները փոխանցելու են բուհերին, բայց միաժամանակ ասում են, որ փակելու են բուհերը։ Սա արվում է հատուկ, որպեսզի մեր երկրի ամբողջ ինտելեկտուալ ներուժը ոչնչացվի, դասախոսները, գիտնականները թողնեն հեռանան այս երկրից եւ մարդիկ զրկվեն բարձագույն կրթություն ստանալու հնարավորությունից։ Համատարած տգիտություն է սպառնում մեր ժողովրդին։ Նիկոլ Փաշինյանը, չունենալով բարձագույն կրթություն, նա չարությամբ է լցված, բարձագույն կրթություն ստացած ցանկացած մարդու նկատմամբ եւ ուզում է ամբողջ հասարակությունը բերի իր փնթի անգրագետ տգետ կարգավիճակին։ Դրան զուգահեռ մեր դպրոցներից հանվել է հայ եկեղեցու պատմությունը, փոխվել են կրթական չափորոշիչները, հայոց լեզուն արդեն դարձել է ոչ մրցութային առարկա ընդունելության քննությունների ժամանակ, հայ գրականության ուսումնական ծրագրերում կատարվում են փոփոխություն, դրան զուգահեռ պետական ծրագիր է իրականացվում ադրբեջաներենը և թուրքերենը հանրակրթական դպրոցում դասավանդելու համար։ Այս ամեն ինչ իրականացվում է որպես մեկ միասնական ամբողջություն, որպես պետության ընդհանուր քաղաքականություն։ Ինչ է իրականացվել 2022 թվականին։ Բոլոր անկախ, ինքնավար, սահմանադրական մարմիններում, որոնք պետք է լինեին քաղաքական իշխանությունից անկախ, բոլոր պաշտոններում նշանակվել են ակնհայտ քաղաքական գործիչ հանդիսացող պաշտոնյաներ, մասնավորապես 2022 թվականին Գլխավոր դատախազի պաշտոնում ընտրվել է վարչապետի օգնական Աննա Վարդապետյանը, ով մինչ այդ հայտնվել էր սկանդալային պատմություններում, քնիչներին ցուցումներ տալու, ինքնավար պաշտոն զբաղեցնող այդ մարդկանց գործունեությանը ապօրինի միջամտելու քրեական հանցագործության մեջ։ Նրա տնօրինության տակ են հայտնվել բազմաթիվ քաղաքացիների, բանկային հաշիվների, անձնական տեղեկություններ, որոնք քնիչները տրամադրել են Աննա Վարդապետյանին։ Վարչապետի օգնականը մեր երկրում դարձել է գլխավոր դատախազ, այն դեպքում, երբ որ մինչև այդ պաշտոնի նշանակվել է, 1 օր անգամ դատախազության համակարգում չի աշխատել։
Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը ընտրվել։ Հայկական ժամանակ օրաթերթին նախկին լրագրող ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի օգնական 7-րդ գումարման ազգային ժողովում Իմ քայլը խմբակցության պատգամավոր 8-րդ գումարման ազգային ժողովում քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանը։ Բարձագույն դատական խորհրդի անդամը նշանակվել քաղաքական գործիչ արդարադատության նախկին նախարար Կարեն Անդրեասյանը, որը ոգեշնչվում եւ ներշնչվում է Նիկոլ Փաշինյանի նկարին նայելուց։ Մարդու իրավունքների պաշտպաներ ընտրվել Քրիստինե Գրիգորյանը, որը պաշտոնը 6 տարի պաշտոնավարելու փոխարեն ընդամենը 1 տարի պաշտոնավարելուց հետո հրաժեշտ է տվել այդ պաշտոնին անհասկանալի, անբացատրելի պատճառաբանություններով 15 զինծառայողների մահվան ողբերգական դեպքից ընդամենը մի քանի օր հետո։ Ողբերգությունը տեղի ունեցել հոկտեմբերի 19-ին, նա հրաժարականի դիմումը ներկայացրել է հունվարի 19-ին 2023 թվականին։ Հրաժարականի դիմումը ներկայացրել է հունվարի 23-ին։ Դրանից հետո մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում ապօրինաբար քաղաքացիական պայմանագրի կուսակցության կողմից ընտրվել է գլխավոր դատախազի տեղակալը նրա ընկերուհին Անահիտ Մանասյանը։ 2022 թվականի ընթացքում տեղական ինքնակառավարման մարմինների բոլոր ընտրություններում տեղի ունեցել զանգվածային իշխանազավթում, այնտեղ որտեղ ԿՊ-ին չի հաջողվել մեծամասնություն կազմել, հաղթել այդ ընտրություններում, ունենալ ընտրված համայնքի ղեկավարներ, այնտեղ իրականացրել են իրավապահ մարմինների ներգործության շնորհիվ ներհամայնքային քաղաքական ճգնաժամեր եւ ստիպված են եղել կազմակերպել նոր ընտրություններ 2023 թվականին։ Այդպես եղել է Շիրակի մարզի Անի համայնքում, Սյունիքի մարզի Սիսիան համայնքում։ Նախկին հանրապետականները դարձել են Իմ քայլը կուսակցության քաղաքացական պայմանագրի կուսակցության անդամներ եւ ընտրվել են համայնքի ղեկավարներ։ Այդպես եղել օրինակ Վայոց Զորի մարզում 2022 թվականին ՀՀԿ Ռինդի սկզբնական կազմակերպության նախագահ Հուսիկ Սահակյանը Իմ քայլի կոմից ընտրվել է Արենի խոշորացված համայնքի ղեկավար։ Նույնը Արթուր Ստեփանյանը ՀՀԿ Ղարաբաղի կազմակերպության ղեկավարը ժամանակին մեր ժամանակ հիմա ԿՊ-ի կողմից ընտրվել է Եղեգիս խոշորացված համայնքի ղեկավար, որ դեպքում որ համայնքի ղեկավարները չեն համաձայնվել դառնալ ԿՊ-ի անդամ, նրանց ցուցակներով ընտրվել, ուրեմն նրանք ոչ միայն չեն կարողացել ընտրվել, նրանց դեմ բռնաճնշումներ է գործադրվել, այլ գրեթե առանց բացառության հարուցվել են քրեական գործեր եւ նրանց նկատմամբ իրականացվել են քաղաքական ճնշումներ։ 2022 թվականի խայտառակ տեղական ընտրությունները եղել նաեւ Արատի մարզի Վեդի համայնքում, որտեղ նախկին մարզպետ ԿՊ-ի հիմնադիրներից մեկը Գարիկ Սարգսյանը վերընտրվել է համայնքի ղեկավար, որովհետև առաջի ընտրություններում չէր ընտրվել, իշխանական վերազարգման հետևանքով ապահովել են նրա ընտրությունը։ 2022 թվականին ռազմական սպառնալիքի պարագայում փոխանակ պետությունը իր հիմնական միջոցները, իր կարողությունները ներդնի պետության մարտունակության բարձրացման, պաշտպանության կազմակերպմանը, հսկայական միլիարդավոր դրամներ են ծախսվել անմիտ, աննպատակ ծրագրեր իրականացնելու վրա։ Այդպես կազմակերպվել է Ստարմուս 6-րդ միջազգային փառատոնը, դրա կազմակերպման վրա ծախսվել են միլիարդավոր դրամներ։ Մանկական Եվրատեսիլի կազմակերպման համար միայն հանրային հեռուստաընկերությանը հատկացվել է 5 միլիարդ դրամ, որի մեծ մասը ծախսվել է որպես աշխատավարձ եւ լուսաձայնային սարքավորումների ժամանակավոր վարձակալություն եվրոպական երկրներից։ Ամանորի համար ծախսվել է մոտարապես 2 միլիոն դոլար, այդ գումարը հատկացվել է Երևանի քաղաքապետարանին։ Սրված են եղել ամբողջ ժամանակաշրջանում պետության եւ եկեղեցու հարաբերությունները։ Այս իշխանությունները փորձել են արժեզրկել, վարկաբեկել հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին։ Ոչ մի պաշտոնյա, իշխանության ոչ մի ներկայացուցիչ 2022 թվականի ընթացքում չի մասնակցել Սուրբ Ծննդյան եւ Սուրբ Հարության տաղավար տոների հայրապետական Սուրբ Պատարագներին։ Ամենայն հայոց կաթողիկոսը երբևէ չի հրավիրվել պետական արարողակարգի միջոցառումներին պետական իշխանության ներկայացուցիչների հետ մասնակցելու համար։ Ընդ որում, Մայր աթոռից բազմիցս հայտնել են, որ Վեհապարի
Այս կամ այն միջոցառմանը իշխանության ներկայացուցիչները չմասնակցելու պատճառը այն է, որ վեապարը չի հրավիրվել այդ միջոցառումների մասնակցելուց։ Լինի Եռաբլուր, լինի Սարդարապատ, լինի այլ վայրեր այցելելուց իշխանության ներկայացուցիչները այցելում են առանձին, ամենայն հայոց կաթողիկոսը այցելում է առանձին։ Նիկոլ Փաշինյանը 2022 թվականին, եթե հիշում եք, մեծ լայնամասշտաբ արշավ սկսեց միջպետական ճանապարհներին, այլ ճանապարհներին տեղադրված խաչքարերի վերաբերյալ։ Նա կառավարության նիստում նույնիսկ հանձնարարական տվեց, որպեսզի հաշվառեն այդ խաչքարերը, խաչերը առհասարակ եւ հեռացնեն այդ ճանապարհներից։ Ես նույնիսկ գրավոր հարցում եմ ուղարկել վարչապետի աշխատակազմ, ասում եմ, ասեք տեսնեմ, որտեղ են տեղադրված, ենթադրենք իրա խոսքերն եմ ասում, կահույքի մնացորդից պատրաստված խաչեր, այսինքն նման ձևերով, նման ծաղրանքով նա խոսում է քրիստոնեության ամենագլխավոր խորհրդանշի, խաչի հանդեպ ծաղրի ենթարկելով եկեղեցին եւ նրա խորհրդանիշները։ Մի անգամ հայտարարեց ես վերջին անգամ, որ կան հոգեվորականներ, որոնք չեն հավատում Աստծուն։ Այսօր այս կառավարության ներկայացման ժամանակ ազգային ժողովում ասում է կառավարության եւ մի անգամ ասելա, որ կառավարության եւ մայրաթուրը ջրերը նույն առվով չեն կարող խոսել, Հայաստան աշխարհիկ պետությունը սրանով ամեն ինչ ասված է, մի անգամ ասել։ Իսկ երեք ասում է, եթե եկեղեցու հարաբերությունները լավ չեն իշխանության հետ, ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծու հետ, ուրեմն այս չասեցի, ուրեմն իրեն համեմատում է Աստծու հետ, իշխանություններին, կառավարությանը, ասում է իշխանությունների հետ եթե լավ չես, ուրեմն լավ չես Աստծու հետ։ Բայց 2018 թվականին, որ դու դուրս էիր եկել իշխանությունների դեմ պայքարի, այդ Աստծու դեմ էին դուրս եկել պայքարի, այդ իշխանությունը Աստված ասնելու սրա այդ հոգեկան հիվանդության էլ սաղմոս ասում, էլ կարող է ես իմ երեխա էլ կնքում, հարսանիք էլ անում, ես քանը ինքը չի գնում պատարակների մասնակցելու, բայց սաղմոս արտասանում, աղանդավորական մեկնաբանություններ անում եկել բաների, Պողոսի թեզերի, դարել է աստվածաբան, ձեռը առնում, փորձում է վարկաբեկել, երբ որ եփա դա անում, որ պահին, որ 2021 թվականը, երբ որ հայ եկեղեցին պահանջեց իշխանությունների հրաժարականը, մի քիչ հանգստացել են այդ ժամանակից հետո, հիմա ես վերջերս վեհապարը ասես, որ կառավարության հրաժարականը պահանջելու իր հայրական հորդորը մնում է ուժի մեջ, սա նորից էլի ակտիվացավ, հեսա նորից քարցակվեն եկեղեցու վրա։ Ամփոփելով սիրելի հայրենակիցներ, ասեմ հետևյալը. 2022 թվականը հերթական ողբերգական տարին էր հայ ժողովրդի պատմության մեջ։ Հայրենիքի գողը մեզնից կարողացավ գողանալ ևս 1 տարի։ Նրա գործունեությանը, որ նայեք, նրա վախերին, որ նայեք, ակնհայտ է, որ նրա ապրած ամեն մի օրը բոնուս է իր համար։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից նրա ապրած ամեն մի օրը բոնուս է իր համար, բայց նրա ապրած իշխանության մեջ եղած ամեն մի օրը ողբերգությունը, վիշտը, տառապանքը և կորուստը հայ ժողովրդի համար։ Այս ճշտամախմբից, ադրբեջանա-թուրքական այս հեղափոխության հետևանքներից մենք պետք է ազատվենք հայաստանյան, հայկական, արցախյան հեղափոխություն անելով։ Դա չպետք է ուշացնել, սիրելի հայրենակիցներ, ոչ մի պասիվություն չի կարող արդարացում ունենալ։ Հիմա մարդկանց հետ, որ հանդիպում ենք, շատերը գիտեք ինչ են ասում, ասում են, իսկ դուք ինչ ծրագիր ունեք, ովքեր են լինելու են պաշտոնյաները, ենթադրենք Նիկոլին հանեցին, բա ով է լինելու, ինչ ծրագիր ունեք։ Ես մի բան եմ ուզում հարցնեմ, եթե դուք այդ ծրագրին կարևորություն եք տալի, որ պիտի ծրագիր լինի, բա կարևորություն չեք տալի, որ մարդը ուրիշ ծրագիր է հրճակել, ուրիշ գործունեություն է իրականացնում, բայց այդ ծրագրին կարևորություն տվողը դրան ուշադրություն չի դարձնի, բա դուք չեք նայում նրանք ինչ են խոստացել եւ ինչ են անում։ Այդ ծրագրին կարևորություն տվողը նախ պետք է հիմիկվա ծրագրին կարևորություն տա։ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելուց հետո
ինչ որ մեկին իշխանություն պատկերացնողը պիտի հասկանա ու նայի թե ով է այս պահին ղեկավարում Հայաստանի Հանրապետությունը եւ նրա ղեկավարությունից ոչ մի լավ բան այլևս չի կարելի սպասել իսկ այն որ ինչ որ իրենք են անում ժողովրդի վրա արդեն թքելով պատգամավորների նկատմամբ բռնություն գործադրելով մեր լեզուներն ու ակաժները կտրելու սպառնալիքներ հնչեցնելով դրանց համար անպատիժ մնալով արդեն նշանակում է որ մենք գործ ունենք մի ոչ թե իշխանության հետ որի դեմ պետք է պայքարել քաղաքական պայքարով ընդդիմախոսների դիրքերի ձելույթներով չգիտեմ այլ հանցախմբին ոչնչացնում եւ հանցախմբին չեզոքացնում են իրավապահ մարմինների միջոցով դա իրավապահ մարմինների խնդիրն է այսօր ոչ թե ենթարկվել այս հանցախմբին այլ չեզոքացնել դրանց եւ եթե իրենք ամենասերմ ժամկետում դա չիրականացնեն նշանակում է որ իրենք նույնպես դառնում են եթե չասեմ որ արդեն դարձել են այդ հանցախմբի մի մաս հետեւաբար նրանց պետք է արդեն նրանց բոլորի դեմ պետք է մեր ժողովրդի հավաքական ուժի ցուցադրություն եւ դա ուշացնելը ուղղակի աղետա լինելու մեր ժողովրդի համար սրանք տապալել են ամեն ինչ այսին ելույթը 1 ժամից ավել 1 ժամ ու կես դրա վկայությունն է անվտանգություն տնտեսություն դիվանագիտություն ներքին կյանք հասարակական կյանքի բոլոր ոլորտներ ամեն ինչ ոչնչացրել են սրանք կործանում են մեր երկիրը եւ մեր երկրի համար մեր ժողովրդի համար պատասխանատու գիտակից ցանկացած մարդ պետք է մի կողմ թողնի ցանկացած շահ հետաքրքրություն միմյանց հանդեպ վերաբերմունք մեկտեղ ենք մեր ջանքերը եւ միասնաբար ուժերով վերջ դնենք ադրբեջանա-թուրքական այս հեղափոխության մղձավանջին եւ մեր երկիր բերենք հայկական հեղափոխություն։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն։